ասա, Մինասը կռիվ անում, շուտ արա։ Եղավ, լավ։ Ալո, ալո, Սևո, տղերքին ասա, Մինասը ԿԱՊՊ-ի մոտ կռիվ անում, շուտ արա, թող գան։ Լավ։ Սմբո, Սմբո ջան, տղերքին ասա, Մինասը կռիվ անում ԿԱՊՊ-ի մոտ, շուտ եկեք, ապե, շուտ։ Լավ։ Աղբեր իր համար իր տեղը նստած էր։ Եկե ասել է հե, յանմտը ինչ կար, որ նենց վաշտի դեմը ներողություն խնդրել տվիք մարդու։ Կամ խես ասե աղբերներդ հետը թող բուշլատ բերը։ Ընկերոջդ հարցին նոր պատասխան տվի, քեզի բավարարեց։ Ընկերոջս հարցին չպատասխանիր։ Ահա, դե հարգանք ունեց, սպասի իր հարցը կպատասխանեմ, հետո հարց կտաս։ Հա, պատասխանի։ Յանի մի ճղտի հա պատասխանի։ Յանի են, որ ես իմ ասելիքը ասի, հիմա դու ասա։ Բայց մեկը մյուսի հետ вообще կապ չունի, դու вообще պես խոսաս։ Յանի ոնց։ Յանի են որ մի բանım սկզբից սկսես, հետո ուրիշ բան նկատի կունենաս։ Անցած եղն ես ձեր ավտոս տեղից հանեք, սիկ իմ ավտոյից տեղն է։ Իմ ու քոնը ո՞րն է, ազատ տեղեր կանգնել են։ Ապրես, դիտիկ ընկերոջդ բացատրես, որ հասկանար ուրիշին տեղից հանելը ճիշտ չէ։ Ինչ կվերաբերվի բուշլատին, Րդոն հասնող տղա է ու կուզե իրա վաշտի տղուն հասած եղնի։ Բայց դու ինչ ես ասի աղբերներիդ ասա հետները բերեն։ Կամ դու вообще ինչ իրավունք ունես տես բան ասես։ Թոլը տոնը դիճի ծրա։ Նոր աղբերդ հարց տվեց, նորից կկերկնեմ, հարգանք ունեցի, սպասի։ Դու ուզում ես ասես անհասկացող, է մարա։ Թոլը ձեռն է դա։ Արի ասում այդ տղա։ Ժամադրվեք կալ գնա, Երևանում գնա, վտանգնա, վտանգնա։ Մենակ չսես էլ որ այդ հետը բերել էր որ իրար հետ բեյսբոլ խաղան։ Ժամադրվեք կալ գնա, Երևանում գնա, վտանգնա, վտանգնա, Երևանում գնա, վտանգնա։